Ազգային ժողովի ամբիոնից օրերս ոգևորված ելույթ էր ունենում Փաշինյանի հետ ուղիղ եթերում կուկուռուզ կրծող Ալեն Սիմոնյանը, թե Հայաստան խմբակցության պատգամավորներն ու Քոչարյանը կարող են ուղիղ եթերով դուրս գալ փողոց։ 2 ժամ անց նույն Ալեն Սիմոնյանը ուղիղ եթերում դուրս է գալիս փողոց, բազմաթիվ թիկնապահներով, ու տեղի է ունենում մարդկանց վրա թքելու գործողության հաջորդ փուլը։ Իրեն դիմաց քաղաքացիներին հայհոյում է, բայց ձերբակալվում է 3 այլ անձ։ Ալեն Սիմոնյանը երեկ էլ արդեն իր ղեկավարի հետ էր մարդամեջ մտել ուղիղ եթերով։ Ու դարձյալ նույնը։ Ծաղկազարդի տոնին Սուրբ Աննա եկեղեցում տեղի ունեցած սադրանքը, վստահ եմ, տեսել եք։ Թիկնապահները մարդկանց հրում բրդում են ճանապարհ հարթելու համար։ Երիտասարդներն էլ արձագանքում են։ Նիկոլը եկեղեցուց գնում է, թիկնազորի մի մասը մնում է ու հաշվեհարդար տեսնում։ 3 անձ ձերբակալվում է, երկուսը եղբայրներ։ Անձամբ ականատես եմ եղել Նիկոլի համար ճանապարհ հարթելու ոստիկանության ու թիկնապահների գործելաոճին, կլինի ոտքով, կլինի մեքենայով։ Նշեմ, որ դա նման է սարերից փախած որևէ վայրենու պահվածքին։